Բարև ձեզ հարգելի գործընկերներ, սկսում ենք նոա ֆուտբոլային ակումբի գլխավոր մարզից Սանդրո Պերկովիչի հետ խաղի մամուլի ասուլիսը Արարատի դեմ կայացած խաղից հետո մինչև ասուլիսի սկսելը խնդրում եմ բոլորից ստուգեք ձեր հեռախոսի ձայները, որ անջատված լինի, շնորհակալություն։ First about the match, after will be question. Good evening to everyone. Բարի երեկո բոլորին։ Second time in a row we score a goal for win in last minute. Երկրորդ անգամ անընդմեջ մենք հաղթական գոլը խփեցինք վերջի րոպեներին։ This shows our strength, our character. Ցույց է տալիս մեր ուժը, մեր բնավորությունը։ And congratulations to my players for that. Շնորհավորում եմ իմ ֆուտբոլիստներին դրա համար։ Regarding the match, first 20-25 minutes I was not satisfied. Առաջի 20-25 րոպեները գոհ չէի խաղից։ But after that I think that we started to play well. Դրանից հետո իմ կարծիքով թիմը սկսեց լավ խաղալ։ We put them under pressure. We started to create situations. Մենք նրանց ճնշման ենթարկեցինք եւ սկսեցինք արդեն պահեր ստեղծել։ And especially in second half time we have a big number of good situations to score a goal. Երկրորդ կեսում հատկապես մենք ունեինք շատ մեծ հնարավորություններ գոլ խփելու։ Their goalkeeper was really good today. Congratulations to them. Նրանց դարպասապահը իսկապես հրաշալի խաղ ցուցադրեց, շնորհավորում եմ նրան։ But as I said, we believed until the end. Բայց ինչպես նշեցի, մենք հավատում էինք մինչև վերջ։ And I must say that I was completely sure that we are going to score a goal. Ես կարող եմ ասել, որ ես շատ վստահ էի միանշանակ, որ մենք գոլ ենք խփելու։ We take these 3 points and we move forward to our match against Rijeka on Thursday. Մենք նվաճեցինք այս 3 միավորը եւ շարժվում ենք առաջ դեպի Ռիեկայի հետ խաղը։ Հարցեր։ Լսում եմ։ Շնորհավորում եմ հաղթանակի կապակցությամբ։ Պարոն Պերկովիչ, ձեզ չի անհանգստացնում եմ հաղթը կոնֆերենցիաների լիգայի խաղից առաջ, որ երկու համեմատական ոչ ֆավորիտ թիմերի հետ ձեր թիմը ունենում է շատ որանի պահեր, բայց իրացումը քիչ է ստացվում եւ եթե այսօր Արարատը չմնար 10-ով, իրենց մոտ շատ կուր պաշտպանություններ աղավնի չստացվեց հաջողության հասնելու, ձեզ գոլային պահերի իրացումը չի անհանգստացնում եւ ինչի է դա պայմանավորված։ Armenian league is not easy league to play. Հայաստանի առաջնությունը հեշտ առաջնություն չէ խաղալու համար, սրի։ Armenian teams are very competitive in all facts of the match, not only football-wise. Հայկական թիմերը շատ մրցակցային են եւ ոչ միայն ֆուտբոլային տեսանկյունից։ I would be worried if we didn't create situations, but I think that today we create enough situations to score a goal. Ես կանհանգստանա, եթե մենք գոլային պահեր չստեղծեինք, բայց իմ կարծիքով այսօր մենք բավականաչափ գոլային պահեր ստեղծեցինք։ And I think that the match on Thursday will be completely different than our last 2 matches against Van and today was. Իմ կարծիքով Ռիեկայի դեմ խաղը լրիվ միանգամայն այլ խաղ կլինի, ի տարբերություն այս եւ Վանի դեմ կայացած խաղերի։ Հարցեր։ Նախորդ ասուլիսի ժամանակ դուք նշել եք Այասի վնասվածքի մասին, այսօր նա խաղալեց մոտ հնարավորություն տվեցիք նրան եւ նաեւ գոլի հեղինակ դարձավ, ինչպես կգնահատեք այս պահին նրա առողջական վիճակը։ Yeah, back then he was injured. He started with part of the team training day after one. Նա վնասված էր, այո, վնասվածք ուներ եւ նա սկսել էր թիմի հետ մարզվել Վանի դեմ կայացած խաղից 1 օր հետո։ He reacted on this training session until now very good. Նա շատ լավ մարզվեց, մինչեւ այս պահը լավ էր մարզվում։ He is not in optimal condition, but he is very important player for us. Նա իր լավագույն մարզավիճակում չէ, բայց նա մեզ համար շատ կարևոր ֆուտբոլիստ է։ And we wanted that he plays some minutes today to see in which condition he is and can we count on him for Rijeka or not. Մենք ցանկացանք նրան խաղաժամանակ տալ, որպեսզի տեսնել թե նա ինչ մարզավիճակում է եւ տեսնենք արդյոք մենք կարող ենք նրա վրա հույս դնել Ռիեկայի դեմ խաղին։ Դուք նախորդ խաղում եւ այս խաղի հետ հավանած ստեմը փոփոխություն եք արել, այն տարբերությունը այն դեպքում երբ թե Վանը թե Արարատը խաղում են 3 կենտրոնական պաշտպան Հիմա կարող եք նշել, թե բնականաբար եթե փոփոխել եք ստեման, հաշվի եք առել մրցակցի առանձնահատուկ
Գծուներից ես թանկանում իմանալ ինչպիսի առողջություններ ունեն Արարատը և Վանը պաշտպանական գծում, որ սիստեմայի փոփոխություն է։ Sorry, we didn't change. We started with the same tactic as we had until now. What we changed is that after 10-15 minutes of second half time we put second striker, then we changed because we need to take some risk. Մարզիչը նշեց, որ համաձայն չէ, որ մենք չենք փոխել, մենք նույն սխեմայով եւ տակտիկայով ենք խաղացել, միակ բանը, որ մենք փոխել ենք, դա երկրորդ կեսում, երկրորդ հարձակվող դաշտ դուրս բերելն էր։ Խաղերում ռոտացիաներ եք կատարել հիմնական պատճառը։ Well, we have big squad. Also we have some injuries. Մենք ունենք մեծ հայտացուցակ եւ ունենք վնասվածքներ։ And our schedule is pretty busy in 16 days, starting with Ararat Armenia. We will have 5 games. Մեր հայտացուցակը խաղացանկը ներողություն շատ խիտ է եւ you mentioned with Ararat Armenia? With 16 օրվա ընթացքում. With this match we start in the schedule with in 16 days 5 matches. Մենք 16 օրում 5 խաղ ենք խաղացել. And I need to be good in load management because it's not possible that all the players play every 3 days and that they are on highest level. Եվ ես պետք է այստեղ էլ կազմընտրելուց հաշվի առնեմ, որ 3 օրը մեկ ֆուտբոլիստները շատ խաղաժամանակ ստանալով չեն կարող լինել նենց լավագույն մարզավիճակում. But also, as I mentioned, we have big squad and all players working very good and very hard, and I'm happy that I can give them a chance to play. Ինչպես մարզիչը հենց հարցի պատասխանելու սկզբում նշեց, մենք ունենք երկար հայտացուցակ, եւ բոլոր ֆուտբոլիստներն էլ շատ լավ են խաղում, եւ ես նրանցից գոհ եմ։ Վերջ։ Thank you. Merci շատ։